Այս հատվածը մենք բացելու ենք օգոստոսի վերջին։ Այսինքն մնացած հատվածն դե միանշանակ ինքը խնդիր ստեղծում է, եւ այստեղ մի քանի բան, Ավետիսյան փողոցում այս հատվածը փլուզվել է։ Իսկ վերջին անգամ երբ է վերանորոգվել։ Հիմա տիկին Անդրեասյան, ձեր վերահսկողության ներքո է, պատմամշակութային հուշարձան։ Մենք փաստաթղթավորման պրոցեսում նախարարությունը անպայմանորեն իր բանա, այսպես ասած, ստորագրությունը տալիս։ Այսինքն հիմա այն ամենախորը կապիտալ նորոգում։ Այո, 70 թվականին, 80-ականներին այս երկաթբետոնը ծածկում է, պարոն վարչապետ։ Իր հենարանները, քանի որ սնա մեջ է, եթե ծածկը լավ ջրամեկուսացված չի լինում, ջուրը ներթափանցում է ու գնում է հենարանների մեջ։ Պետական նախագծի մեջ նախատեսված է նոր տեխնոլոգիա, որ պոլիմերիզացված բիտումային հիմքով ասֆալտ օգտագործվելու է, որը խփնելու է և մետաղին, և շարունակվող ասֆալտին, և տատանումների դեպքում ինքը բաներ չի ունենա։ Իսկ ակի բաները նայում եք, այնտեղ մուտքեր կան, նկատի ունեմ այն ներքևի ներսի հատվածներում գործ անում եք, թե չէ։ Հենարանների մեջ, այո, կան մուտքեր, մինչև ներքև կարելի է իջնել, դիտարկումներ։ Այսինքն այս չժանգոտվող բանից։ Սրա վրա ասֆալտ է դրվելու, աջ ու ձախ լինելու, որը և մետաղին է խփնելու, և ասֆալտին է խփնելու ու չի թողնելու, որ ջրերը ներթափանցեն ներսես։ Լարերը անցկացնել։ Հա, լարերն էլ է իջնում, այդ ամենակարևորն է, այսինքն կամրջի տեսքը լրիվ փոխվելու է։ Բանը սյուներն ենք ունենալու և ոչ մի լար օդում, հա։ Դա վերաբերում է ամբողջ Կիրվյանը, պարոն վարչապետ, այս աշխատանքը ամենակարևորն է, սա անվտանգության։ Իմիջիայլոց համալիրն է ներկայացրել էր շրջակա այգու ծրագիր է եկել, հա, հասել է, ձեր մոտ էլ է լավ ծրագիր։ Հետո ես մտածում եմ ռեկրեացիոնով, այստեղից կարելի է երկու տեղից բան, քայլուղի բացել, ձորից համալիր, համալիրից ձոր, որը ավելի տարածքը կմեծացնի, էլի։ Մենք մի Այսինքն, հատ եթե հիմա հնարավոր նախագիծ լինի, ենք հեծանվուղի էլ լինի։ Մենք հիմա մի հատ նախագիծ ենք նայում, Պռոշյանից դեպի այս կողմի լանջ քայլուղի, արդեն դիմել են նույնիսկ ճարտարապետական առաջադրանքը ստանալու։ Որովհետև, ասենք, այդ ձևը հիմա ասում են, չէ, Երևանի կենտրոնում տարածք չկա, տարածք բացելու ձև է, ինքը նույն տարածքի մեջ դեռ ավելի շատ տեղ կա քայլելու, հեծանիվ քշելու, ժամանակ անցկացնելու։ Տիկին Անդրեասյան, տեսա, որ Եղեռնի հուշահամալիրի երեք մուտքերը էլի սկսել են։ Այո, աշխատանքները մեկնարկել են, պարոն վարչապետ, դե արդեն տեխնոլոգիաները պարզ են, առաջին փուլը մեզ համար նաև իսկով էր կարևոր։ Հիմա խիստ հսկողության տակ պլանավորում Էլի ենք։ համոզված ենք, որ մինչև ապրիլի 24 Մենք մինչև դեկտեմբեր պիտի ավարտենք այս տարի, որովհետև հիմա այն սեզոնն է, որ հնարավորություն կլինի ամբողջ թափուր աշխատանքները անել, փորձը կա, տեխնոլոգիաների վրա այդ ժամանակ չենք կորցնի քննարկումների, անցյալ տարի քննարկումները շատ ժամանակ տարան, որ ամեն քայլը նաև մասնագիտորեն հիմնավորված լիներ, այնպես որ կարծում եմ մինչև դեկտեմբեր կավարտենք։ Այս փախտում լրիվ ջախով շուտ եկած։ Այսինքն իր ռիսկը այն է, որ ջրերը լցնում են, ներսից սկսում են քայքայել։ Մեծ խնդիրը նա չի, որ սա ջարդված է, այլ նա է, որ սրա միջոցով ջուրը թափանցելու գնալու է և քայքայելու է։ Մետաղական հատվածներ։ Մենք ճանապարհահատվածը շուտ ենք բացելու, իսկ ներքևը գործը հենց կշարունակվի։ Տարբեր հատվածներում լյուկեր կան տրամադրված, այդ լյուկից արդեն սպասարկումը իրականացվում է։ Շատ լավ։ Դե գնանք Շարժվեց։ Առայժմ ում չենք տեսնելու, ստեղծում։